Ողջույն ձեզ, սիրելի ընկերներ, ողջունում ենք բոլորիդ։ Հարգելի զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ, ողջունում ենք ձեզ։ Հիմա մենք Երազի այգուց շարժվելու ենք դեպի դատարան, Թբիլիսյան 3/9 հասցեով գտնվող դատարան, որտեղ ներկա պահին ընթանում է Ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ, Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանի գործով դատական նիստը։ Եվ մեր աջակցությունը և զորակցությունն ենք հայտնելու Հայաստանի հաջորդ վարչապետին։ Եկեք հավաքվենք բոլորով։ Սիրելի ընկերներ, Սիրելի ընկերներ, հիմա սկսում է մեր քայլերթը դեպի հակակոռուպցիոն դատարան, որը որ գտնվում է Թբիլիսյան 3/9 հասցեում, որտեղ մեր զորակցությունն ու աջակցությունն ենք հայտնելու Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանին։ Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել! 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 Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանը բերելու է փոփոխություն։ Բերելու է փոփոխություն բոլոր ոլորտներում։ Փոփոխություն տնտեսությունում, փոփոխություն անվտանգությունում, փոփոխություն բոլոր ոլորտներում։ Փոփոխություն հնարավոր է միայն Սամվել Կարապետյանի հետ։ Փոփոխություն! Փոփոխություն! Սիրելի ընկերներ, շարժվում ենք դեպի հակակոռուպցիոն դատարան Թբիլիսյան 3/9 հասցեով գտնվող։